Ընդհանրապես ինչ է նշանակում վեդայական թվագիտությունը, դա հնագույն հնդկական գիտություն է, որի միջով մենք բացահայտում ենք մարդու առաջինը կարմայի ուղին, ծննդյան թաքնված կոդերը, հոգևոր և հոգեբանական ծրագրերը և իհարկե բնական ընդունակությունները։ Ընդհանրապես այս համակարգում մենք օգտագործում ենք մարդու ծննդյան օրը, ամիսը, տարեթիվը, որտեղ մուտք դեպի նրա խառնվածք, հա, կարող է լինել ուժեր և խոցելի կողմեր այս թվանշանների մեջ, հարաբերությունների նախատրամադրությունը, առաքելությունը, միսիան և նույնիսկ ճակատագրի կարևոր հանգույցները, անգամ անձի, հա, թվանշանները մահվան, թե երբ նա կարող է մահանալ։ Ընդհանրապես ծննդյան ամսաթիվը որպես հոգևոր քարտեզ յուրաքանչյուր ամսաթիվ թվաբանական դուռն է, որը բացում է մարդու առաջինը էության խորքը, զարգացման փուլերը և այն դասերը, որոնք նա բերել է այս կյանք։ Օրինակ բերեմ ծննդյան օրը, դա կարող է ցույց տալ անձի